ձեզ, եթե նվեր ենք հաղորդաշարն է։ Այս կորոնավիրուսի բերած տագնապը, ինչպես նաև արտակարգ դրությունը, պիտի որ արկադրեր Հայաստանում, որպեսի քաղաքական վևերները գային համերաշխության և փորձեին միասնական ուժերով հաղթահարել այս լուրջ վտանգը։ Սակայն հետևելով քաղաքական իրադարձություններին, մենք տեսնում ենք, որ համերաշխության գալու փոխարեն գալիս է անհամերաշխություն, անգամ այն բանից հետո, երբ առաջին նախագահը կոչով հանդես եկավ և ասենք նորից այս խնդիրն է բարձրացնում և գտնում էր, որ հարկավոր է մի կողմ թողնել տարաձայնությունները հական ուժերով պայքարել այս խնդրի հետ։ Եվ Հայաստանյան կյանքում է այսպիսի խառնաշփոթ և Արցախի կյանքում է խառնաշփոթ, վերջին շրջանում էլ նորից դրվեցին իշխանությունների եկեղեցի արաբերությունները։ Որ ես ատանելու մեզ, ինչու է այսպես և ունենք ասպես ուզգարով այստեղից երկ։ Այս հարցերի շուրջ խորհրդացելու ես հրավիրել եմ ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահ պարոն Արահակոբյանին։ Ողջունում ձեզ, պարոն Հակոբյան։ Բարև ձեզ, Արտուն։ Պարոն Հակոբյան, իսկապես պիտի որ այս արտակարգ դրությունը տագնապը մեզ դրդեր համերաշխության, ինչ եք տեսնում մենք, կա այդ համերաշխությունը, եթե ոչ ինչու։ Հետաքրքիր դիտարկումով սկսեցիք հաղորդումը, ասեմ, որ ես ձեր հետ նույնակարծիք եմ, այն իմաստով, որ հուսով է և ենթադրում է, որ եղած իրավիճակը, որը համաճարակ է, պանդեմիայի համաշխարհային համաճարակ է, պետք է բերեր ավելի մեծ համերաշխություն։ Եվ ընդհանուր առմամբ ասեմ հետևյալը, որ հանրության մեջ այդ համերաշխության դրսևորումները կան։ Մարդիկ ավելի բարի են միմյանց նկատմամբ, ավելի ջերմ են, փորձում են օգնել միմյանց, բայց դա չկա քաղաքական դաշտում։ Եվ խնդիրն անում է, որ եղած գործող իշխանությունները շարունակում են, նույնիսկ այս վիճակում համերաշխության փոխարեն բաժանարար գծեր քաշելը։ Եվ այստեղ է, որ մենք տեսնում ենք խնդիրը։ Եվ նաև դուք օրինակ բերեցիք Տեր Պետրոսյանի հայտարարությանը, Տեր Պետրոսյանի հայտարարության մեջ անկեղծ ասած, երբ չտեսա ուղիղ համերաշխության իրական ձգտում, այլ տեսա հակառակը, նա տարաբաժանում էր անում մարդկանց, ովքեր նշում են եղած իրավիճակում տարբեր լուծումներ և նաև նշում են բաստողումները և փորձում են աջակցել ինչպես գործողությունները, այնպես էլ խորհրդով այս իրավիճակից դուրս գալու համար, նա նրանց անվանեց դավաճաններ։ Այսինքն, նույն Սևու Սպիտակը Տեր Պետրոսյանին հատուկ ոճով, ասելով մի բան, նկատի ունենալով մի այլ բան, և ես տեսնում եմ, որ եղած իշխանության, ինչպես նաև նրանց հետ համագործակցող և նրանց հետ համախոհ այդում Տեր Պետրոսյանական թիմի մոտեցումները չեն փոխվել, Սևու Սպիտակ, բաժանարար գծեր, նամիներ, և սա շատ տխուր է։ Տեր Պետրոսյանի ելույթին ես անդրադարձել եմ վերելքի թողարկման ժամանակ երկու օր առաջ, և իսկապես ես էլ ձեր նման գտնում էի, որ եթե դա համերաշխության դրդող հայտարարություն լիներ, ապա պիտի խոսքասեր նաև իշխանություններին, որպեսի իշխանություններն էլ իրավիճակին համարժեք քայլեր սկսեին անել և իրենք էլ իրենց հերթին դադարեցնեին այդ քաղաքական բախումնարածին իրավիճակի վրա ես ասած կրակին յուղ լցնելը, ես իսկապես դա չտեսա։ Մյուս կողմից այդ հայտարարությունից հետո երկու դրվագ է եղել իշխանությունների կողմից, առաջինը պարոն Փաշինյանը հենց այդ Քրիստոսի ազգության օրը ի մեջբերում էր արել ին ավետարաններից, որտեղ ոչ թե համերաշխության էին տանում ժողովրդին, այլ բաժանում էին յուրայինների, որոնց հարկավոր է լավ վերաբերվել և ոչ յուրայինների, որոնց հարկավոր է տառապանք պատճառել։ Հաջորդը, մենք հաղորդման վերջում կանդրադառնանք, նաև իշխանությունների այսպես ասած գրոհներ կաթողիկոսի վրա, և եթե Տեր Պետրոսյանը չէ գտնում, դա իսկապես ինքը համերաշխության ջատագով է, պիտի հենց հիմա հայտարարություն անել և
առաջինը իշխանություններին, ասպես կարգի հերավերով խոսք ասել։ Արդյունքում խնդիրը հետևյալն է, անդառնանք կաթողիկոսի հետ կապված հարցերին, ինչպես ասացիք, հաղորդման վերջում դուք եք վարում հաղորդումը իհարկե, բայց օրինակ այսօր երկրորդ ընթերցմամբ անցել է ազգային ժողովում խիստ խնդրահարույց, խիստ ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքը, որը տալիս է իշխանություններին լրջագույն լծակներ ցանկացածի այդտեղ մինած քաղաքական հակառակորդների նկատմամբ որոշակի գործիքակազմ կիրառելու եւ մանրամասնելով իրավական եւ իրավաբանական մարդուկների կամ մանրամասների մեջ, չմտնելով մանրամասների մեջ, այնուամենայնիվ ասեմ գլխավորը, որ անմեղության կանխարգելակցից մենք այս օրենքով անցնում ենք մեղավորության կանխարգելակցի, որը ինքը իրենով շատ վտանգավոր է եւ ցույց է տալիս որևէ իշխանությունները նույնիսկ եղած իրավիճակում հետ են կանգնում իրենց նպատակներից եւ շարունակում են հանրությունը բաժանել մասերի եւ շարունակում են իրենց մասին փորձել տալ առավելություն ակերտներում հեղափոխական գործիքներ մնացածի նկատմամբ նշումներ գործադրելու նպատակով։ Եվ սա տեսանելի է, եւ սա տեսանելի է նաեւ նույն հանրակրեի արշավի սկզբում, որը իհարկե ընդհատվել։ Ես այդպիսի երևույթ, որքան տեղյակ եմ եղել է նաեւ Վրաստանում, այնտեղից երբ որ եղավ բարդերի հեղափոխությունը, որի դիտքում ական հայտ է որ արևմուտքներ կանգնած, այդտեղ էլ այս պրոցեսը արել է եւ տասնյակ հազարավոր մարդկանց ունեցվածքը ինչ որ վերցրել են օրինական թե անօրինական ձևերով, արդյոք դուք զուգահեռ տեսնում եք սրան արդյոք նույն կենտրոնից ուղղորդվող քայլերը։ Ես դժվարանում եմ նմանատիպ զուգահեռներ անցկացնել, որովհետեւ Վրաստանում եղած վարդերի հեղափոխության թիկունքին ով էլ կանգնած, դա առանձին քննարկման խնդիր է։ Մեր մասով Փաշինյանը ասում է, որ մենք տարբերվում ենք վրացիներից հենց դրանով, որ որևէ աշխարհ քաղաքական կենտրոն մեր մեջքին կանգնած չի, սա զուտ հայկական, մեր հայկական գործընթաց է եւ այլն։ Բայց որ հանրության մեջ բաժանարար գծեր, հանրության մեջ ատելության եւ թշնամանքի քարոս, որի արդյունքում նույն Վրաստանում եղավ եւ իշխանության փոփոխություն եւ առ այսօր հանրությունը դեռևս ուշքի չի գալիս այդ զգայական թշնամական միջավայրից, որը առկա էր, նույն բանը ընդառնում է Հայաստանում։ Այդ տեսակետից ես զուգահեռներ անցկացնում եմ, նույն վտանգը տեսնում եմ եւ մենք որպես քաղաքական ուժ եւ կարծում եմ բոլոր պատասխանատու մարդիկ պետք է ամեն ինչ անեն, որպեսզի այս ընթացքի դեմ առնեն։ Որն է նպատակը ըստ ձեզ, ոմանք կարող է ասեն, որ արդար է ուրիշները օգտվելով իշխանությանը մերձ լինելուց կամ պաշտոնյա լինելուց հարմար գներով ունեցվածք են ձեռք բերել եւ ճիշտը ասենք նրանցից հիմա դա խլելն է։ Դուք համաձայն եք այս մտածմամբ։ Արտուր ջան, խնդիրը հետեւյալն է։ Ես համաձայն եմ նրա հետ, որ կոռուպցիոն դասավորումների դեմ պետք է պայքարել։ Ես համաձայն եմ նրա հետ, որ անարդարություն պետք է չլինի, բայց ես չեմ կարող համաձայնվել նրա հետ, որ կիրառվեն գործիքներ, որ մարդը, որը ունի գույք, եւ այդ գույքը հիմնավորով անհրաժեշտ հաստատ այս պահին չունի, որովհետեւ խոսքը գնում է 91 թվից սկսած գույքի, գույքը հիմնավորող հաստատների մասին։ Ես համաձայն չեմ նրա չունի եւ վտանգվի նրա գույքի ցեփականության իրավունքը, այսինքն մարդը կարող է ունեզրկվի։ Ես համաձայն չեմ նրա հետ, որ ենթադրենք դատախազությունը հիմնավոր կասկածի ինքի հիման վրա կարող է սկսել քննություն։ Եվ անձը, ով որ քննության ենթակա է, դրա մասին չիմանա եւ իր ի վիճակի չլինի պաշտպանվելու։
Ես համաձայն չեմ նրա հետ, որ օրինակ երրորդ կողմը, որը արդեն գույք է գնել, մեկից, որը ենթադրաբար կառուցաները, նա պետք է հետո հաստատի, որ ինքը չի իմացել, որ այդ գույքը կառուցաների կամ գանձագողի մոտ է եղել, ինքն էլ ենթակա կարող է լինի համապատասխանաբար ունեզերկման։ Եվ այն կարող եմ այսպես թվարկելով գնալ. Ես համաձայն չեմ նրա հետ, որ արդար նպատակներ հայտարարելով անարդար ապօրինի միջոցներ սկսի կիրառել եղած իշխանությունը։ Ես դրա հետ համաձայն եմ։ Իմացեք, Փաշինյանի այն նշածս մեջբերումը, որ արել էր կտակարաններից, այնտեղ պարզասում էր, Քրիստոսի խոսքն էր, դիմում է Յուրենեին, ասում է, այ դուք ժամանակին ինձ օգնել եք, ջուր եք տվել, հաց եք տվել, հետևաբար ես ձեր հանդեպ բարի կլինեմ, իսկ ահա դուք չէ, դուք պիտի տառապեք։ Արդյոք մարդը, որը Քրիստոսի հավիտյան օրը այդպիսի մեջբերում է անում, վաղը մյուս օր, երբ որ ցուցակը դնեն իր դեմ, սկսած ասենք 91 թվականից, թե ովքեր են, արդյոք ինքը չի ասի, այս մեկը ինձ հաց է տվել, ջուր է տվել, այդ փոխաբերական իմաստով, իրեն ոչինչ մի ասեք, իսկ այս մեկը ինձ դեմ է եղել, քաղաքական իմ հակառակորդն եղել, իր հանդեպ կիրառեք այս օրենքի ուժը։ Տեսնում եք այդ վտանգը։ Ես տեսնում եմ առաջին վտանգը այն, որ Փաշինյանը հաճախ է Քրիստոսի վրա հղումներ անում, նույնիսկ համեմատություններ անում իր եւ Քրիստոսի միջև, որը ինքը իրենով վտանգավոր երևույթ է շատ։ Դամեք, ինչ վերաբերվում է ձեր ասածին, ապա իհարկե, եթե չկա վստահություն, որ արդարությունն է գերական նպատակը, կարող է լինել նաև այն բնականաբար, ինչ որ դուք ասացիք, մեկը հաց է տվել, մեկը հյուրային է, մեկը հյուրային չի։ Այս դեպքում ուր մնաց արդարության և ընդհանրապես օրենքի համահավասարության կանոնը, ուր մնաց դա։ Հիմա մենք օրինակ նորից անդրադառնալու նույն այդ գույքի բռնագանձման, ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքին, այնտեղ փաստորեն օրենքը հետադարձ ուժ ունի, որը սահմանադրության համապատասխան հոդվածի, եթե չեմ սխալվում, 73-րդ հոդվածի ուղիղ խախտում է։ Ինքն մենք խոսելով նրա մասին, որ պետք է բռնագանձվի ապօրինի գույքը, մարդկանց դնում ենք մի վիճակի մեջ, որ մարդիկ հետադարձ վտանգի տակ են, մեկ, և երկրորդ, մարդիկ իրենք պետք է ապացուցեն, որ իրենք արդար են, որ իրենք ազնիվ են։ Եվ այդ պարագան իհարկե կարող լինի նաև ինչ որ դուք եք ասում, որ նույնիսկ անազնիվների մեջ չակերտներում, եթե կան յուրայիններ, ապա նրանք հատուկ վերաբերմունքի կարող են արժանանալ։ Ես ինքս տնտեսագետ չեմ եւ գուցե թե իմ առաջարկը տնտեսագիտորեն այսպես լուրջ հիմնավորված չէ, բայց ասենք որպես քաղաքական վերլուծաբան, որ զննում եմ կապիտալիզմի փորձը կայացման ընթացքը, ուրը թե աշխարհում ինչպես է ընթացել, եւ հետո նայում եմ հայաստանյան իրականություն, ապա ես գալիս եմ այն մտքին, որ Հայաստանում ինչ որ տեղի ունեցել է, չէր կարող տեղի չունենալ։ Այսինքն մենք գործ ունենք պատմական օրինաչափության հետ, եւ գույքերը հենց այդպես էլ պիտի հայտնվեին որոշակի մարդկանց մոտ, դա այդ կապիտալիզմի կայացման մի կանոնն է։ Ու եթե հիմա դու եկել ես 30 տարի հետո ասում ես, ոչ, այնտեղ ինչ որ բաներ խախտվել են, սա իմ կարծիքով նշանակում է, որ այդ մարդիկ քաղաքական այդ process-ներից չեն հասկանում եւ մտնում են մի իրավիճակի մեջ, որը խափարելու է եւ մենք նոր ցիկլերի մեջ ենք մտնելու։ Հաջորդը, օրինակ ես, եթե ես լինեի, ես ասեի, ես գիտեմ, որ որոշ անհատարություններ եղել է, շատ շատերի գույքը էժան եք ձեր բերել կամ իշխանական կապեր օգտագործելով եք ձեր բերել առանց մասնակցության, ես դա գիտեմ, ես հիմա ձեր հետևից չեմ գնի, դուք բոլորդ ունեք գույք, գործարար եք, տնտեսություն եք կառավարում, ես ասեք, եկեք միասին մեր տնտեսությունը աշխատացնելով, ձեր գույքը, ձեր գործարանը երկիրը հանենք այս իրավիճակից, հետո արդեն, եթե ես որպես ղեկավար կպարզեմ, դուք ինչքան եք այդ չարաշահում ունեցել, ես ձեր առաջ պայման կդնեմ, որ այսինք ձեր հետագա եկամուտից վերականգնեք։ Այս դեպքում մենք չենք ունենա տնտեսական քաոս։ Իսկ հիմա պատկերացրեք, որ սկսեն գնել այդ մարդկանց հետևից
Արդեն բավական գումար դուրս է չէ գալիս, շատերը կանգնեցնում են իրենց գործը։ Այն էլ այս վարակի վերած տնտեսական այս արգելակման դեպքում մենք փաստի առաջ չենք կանգնելու երկ արդյունքով։ Տեսեք, այն ինչ որ դուք ասեցիք, լինելով քաղաքագետ և քաղաքական վերլուծաբան, դուք նաև ձեր առաջի կրթության ֆիզիկոս եք, Հարություն ջան, և այն ինչ որ արդեն տեղի ունեցել, դա փաստ է, և հավանականությունների տեսությամբ դա արդեն արկա է, այնպես որ ինչ կլիներ, եթե այլ կերպ լիներ, դա առանձին քննարկման խնդիր է, բայց մենք ունենք փաստ։ Հիմա այդ փաստի հետ առնչվելիս կամ այդ փաստի հետ գործ ունենալիս, պետք է հասկանալ նպատակները, որոնք եթե մենք ունենք նպատակ, եթե իշխանությունը, ոչ թե այս իշխանությունը, այլ իշխանությունը ընդհանուր առմամբ ունի նպատակ, համերաշխություն մտցնել բանում, հանրության մեջ, և ընդհանուր ջանքերով լուծել պետական առջև կանգնած խնդիրները, ապա անպայման կարելի է նստել և ինչ-որ պայմանների մասին խոսել և քննարկել նաև նրանց հետ, ովքեր ինչ-որ իմաստով անօրեն գործունեության մեջ են ներառված եղել, և պայմաններ թելադրել, պայմանները համաձայնեցնել և գնալ առաջ, համատեղ ջանքերով դիմել առաջ։ Բայց եթե որևէ իշխանություն ունի նպատակ, իր իշխանությունը, իր իսկ խմբի, քաղաքական խմբի, թիմի, թե չգիտեմ, կուսակցության իշխանությունը ամրացնելու, ունի նպատակ սեփականության վերաբաշխում անելու, ունի նպատակ, որը անձնավորված է, և ոչ թե հանրային է, ունի նպատակ, որը ապապետական է, ապա նա չի գնա այդ ուղղով, այլ կգնա թշնամանք տարածելու և բաժանարար գծեր քաշելու ուղղով։ Սա է տարբերությունը, նպատակից է ամեն ինչը գալիս, և ձեր ասած մոտեցումը կարող էր աշխատելու այն պարագան, երբ որ նպատակը լիներ պետական և նպատակը լիներ համերաշխությունը։ Բարի, մենք խոսեցինք հայաստանյան գլխավոր խնդիրներից մեկի մասին, ես առաջարկում եմ տեղափոխվենք Արցախ, ինչ տեղի ունեցավ, երբ որ նայում ես մամուլը, կայքերը ոմանք ցնծության մեջ են, ասում են այո ազատ արդար, լավ նորմալ ընդունություն է, ասում են ոչ, սա այդ առագություն է, պատմություն է, ձեր կարծիքով ինչ տեղի ունեցավ։ Ընտրություններ տեղի ունեցան, և ընտրություններին հատուկ էին այն արատները, որոնք հատուկ էին և հատուկ են նաև հայաստանյան ընտրություններին։ Ներքին ընտրությունները չեղան այնպիսին, որ միարժեք հնարավոր է ասել խախտումներ չներել կամ քիչ չներել, եղել են խախտումներ բնականաբար, և ընտրություններում եղել են խախտումներին հատուկ չան հասկանալի է համարա բոլոր դրսևորումները, բայց այնուամենայնիվ ընտրությունների դիտարկող կազմակերպությունները շեշտելով և մատնատրից անելով այս բոլոր խախտումները ասում են նաև, որ այդ խախտումները չեն ունեցել որոշիչ դեր եղած արդյունքի վրա, այսինքն դա նշանակում է, որ մենք ունենք ընդհանուր առմամբ կայացած ընտրություններ և ունենք արդեն ձևավորված ազգային ժողով Արցախի, և նաև երեք փաստորեն մենք ունեցանք ընտրված Արցախի նախագահ, իդեմս Արայք Հարությունյանի։ Հիմա բնականաբար կլինեն արդյունքներից գող ուժեր, քաղաքական բնականաբար կլինեն ճշգող ուժեր, բայց խնդիրը այլ է, այն ինչ որ մենք մի քիչ առաջ քննարկում էինք Հայաստանի Հանրապետության ներքաղաքական ընթացքների վերաբերյալ, խնդիրը հետևյալն է, արդյոք ազգային ժողով անցած ուժերը, իշխանություն ձևավորող և ընդդիմություն ձևավորող, և արդյոք Արայք Հարությունյանը որպես Արցախի ընտրված նախագահ, ի վիճակի կլինեն միաբանել ինչպես քաղաքական ուժերին, այնպես էլ Արցախի Հանրապետության Հանրությանը, և ի վիճակի կլինեն այդ միաբանության մեջ առերեսվել մեզ բոլորի սպառնող մարտահրավերներին, սա է հիմնական խնդիրը, և այստեղ է, որ մենք բոլորս, ինչպես Արցախի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության և ամբողջ հայության առողջ ուժերը պետք է համախմբվենք միաբանելու համար Արցախի և քաղաքական ուժերին և
հանրությանը ընդհանուր նպատակի շուրջ։ Դուք օգտագործեցիք առողջ ուժեր հասկացողությունը, որքան ես եմ հետևում, կան որոշ ուժեր այլ նպատակներ ունեն թե Հայաստանի ապագայի նկատմամբ, թե Արցախի, այնպես որ մի ամբողջական միասնականություն ապահովել է գրեթե ուտոպիայի ժանրից է, մնում է, որ ասենք հիմնական ուժերին կարողանան ազգաշարք ուժերին ներգրավել։ Ես մի հարց եմ ուզում ձեզ տալ, դուք կուսակցության ղեկավար եք, ունեք ծրագիր, այսինքն ունեք ձեր մոտեցումները հստակ պետության տեսականի և բովանդակության մասին, Արցախի նախագահը ըստ ամենայնի ներկայացրել է ծրագիր և իր մոտեցումները, որ հայտնի լինեն, ո՞ր չափով են դրանք համահունչ ձեր և նրանց Բավականաչափ հետաքրքիր ձևակերպում տվեցիք հարցի, սկսեմ նրանից, որ մենք որպես ուտակցություն փորձում ենք նոր մշակույթ մտցնել հայկական քաղաքական դաշտում, և այդ մշակույթի հենքում դրված է այն, որ մեր մոտ կառավարումը կոլեգիալ է։ Ես կոլեգիալ կառավարման մարմնի նախագահ եմ, այսինքն խորհրդի նախագահն եմ, բայց ընդհանուր առմամբ մեր կառավարումը կոլեգիալ է, և մեր ուտակցությունը այդ տեսակետից տարբերվում է և տարբերվելու է մնացած մի շարք այլ ուտակցություններից, որտեղ կա հստակ ձևավորված առաջնորդ և նա շուրջը ձևավորվում մնացած ամեն ինչ, այսինքն առանցքը անձնը, մեր մոտ առանցքը դա թիմն է, և դա կարծում եմ կարևոր է նշել, դա մեկ։ Երրորդը, անդրադառնալով ծրագրային դրույթներին, ես շատ հետաքրքիր հարցազրույց, այսինքն պետք է լիներ քննարկում երկու նախագահի տեխնատուների միջև, որոնք անցել են երկրորդ փուլ Արցախի Հանրապետությանը, բայց քանի որ մի տեխնատուն չկար իդեմս Մարաս Իսմայլյանի, Արայք Հարությունյանի հետ հարցազրույց փաստորեն ստացվեց վարողի կողմից, և մի շարք բաներ ասեց, այսինքն ծրագրային դրույթներին իհարկե ծանոթ, բայց այդտեղ նա հստակեցնում էր իր հանրական մոտեցումները, որոնք ավելի տեսանելի են, և մի շարք բաներ ասեց, սկսած տնտեսական զարգացման իրենց իր և իր թիմի տեսլականից, վերջացրած անվտանգային խնդիրներից, որի հետ իհարկե դժվար է չհամաձայնվել, այսինքն և անվտանգությունը որպես բանակի զարգացում և բանակի ավելի սպառազինության տեսակետից ավելի լավ կահավորում և մարդունակության ավելացում, և նաև տնտեսական զարգացման տեսակետից, որտեղ մեր շատ հետաքրքիր դրույթ ասեց և շեշտեց, որը ինձ իրականում բան էր, ընդունելի էր և ողջունելի էր, նա դրա մասին խոսում է։ Նա ասես մենք տնտեսական զարգացման ընդհանրական ծրագիրը գրել ենք և հաշվարկել ենք Արցախի Հանրապետության ամբողջ տարածքի համար։ Այսինքն դրանով շեշտեց, որ Արցախի Հանրապետության ամբողջ տարածքը սահմանադրական տարածքը, ծակարտման ենթակաչի իր կողմից, դա իմ համար շատ ընդունելի դրույթ էր։ Առանձին խոսակցություն ես կուզենայի նաև լիներ բանակցային գործընթացի որոշ մանրամասների վերաբերել, օրինակ, որ պետք է դուրս գալ Արցախի ինքնորոշման իրավունքը ճանաչելու այդ քնջուկից, այլ գնալ Արցախի Հանրապետության անկախությունը ճանաչելու նպատակին, և որպես առաջի քայլ, և երկրորդ քայլ արդեն գնալ երկու հայկական հանրապետությունների միացմանը, նա այդ ուղղությամբ առանձնապես չմանրամասնեց, բայց խոսեց նրա մասին, որ Արցախի մասնակցությունը բանակցություններին հրամայական է։ Այդ տեսակետից նույնպես կարծում եմ նրա մոտեցումը գրագետ էր։ Այսինքն ընդհանուր առմամբ այն ինչ որ ասվեց, հիմա մյուս հարցնա, թե ինչքանով արդյունավետ հնարավոր կլինի դա իրականացնել, բայց առնվազն այն ինչ որ ասվեց ընդունել էր։ Հիմա վերադառնանք Հայաստան, մեր հաղորդման վերջի հատվածին, ուրեմն կաթողիկոսը հանդես եկավ հայտարարության, որի մեջ նաև հարց էր բարձրացնում, որ երկրորդ նախագահի այդ կարգավիճակը, այդ դատա պրոցեսի միջով պետողության ենթարկի, իհարկե ոչ մեղադրանքը անել, այլ այսպես ասած կարանքը այլ ձևի փոխվի, որը մամուլում տեղեկություն եղավ, որ
ինչպես միջազգային կառույցների կողմից կա նման հորդոր իշխանություններին բոլոր երկրներին, որ հաշվառելով այս հիվանդության վտանգը ազատազրկման վայրերից ազատել հատկապես 63 և ավելի տարիքի մարդկանց, քանի որ իրենք խոցելի խումբ են, ու նաև լուր տարածվեց, որ իբր մեր իշխանությունները ցանկանում են փոփոխել այդ նորմը և դարձնել 70 տարի, ու ոմանք մտածում են, եթե իհարկե այս ամենը ճիշտ է, մտածում են, որ իշխանությունները հատուկ են անում, որ Ռոբերտ Քոչարյանը, որ 70-ից քիչ է, ասենք ինքը չգնի այդ որոշման տակ. Սա մեկ, և շատեր ասում են, որ գուցե կաթողիկոսի հորդորը սանով է պայմանավորված, սա ճիշտ է, թե չէ, չեմ կարողացել, բայց հորդորը արդյոք կաթողիկոսը դա իրավունքը ուներ, ինչպես շատերը իջում են իշխանությունների արձագանքը, դուք որ ես քրիստոնյա մարդ չպես է վերաբերում։ Ես ասեմ հետևյալը, որ ընդհանուր առմամբ ես ինքս որպես հայ արտիկ ունեմ և վստահություն ունեմ, որ հայերին հատուկ է դասարտությունը և մարդասիրությունը։ Եվ դա դարերով եկած հենքային, հազարամյակներից եկած հենքային հատկանիշ է, որը տարբերակում է հայերին շատ և շատ այլ ազգերից։ Հայերը դասիրտ են և մարդասեր։ Եվ ես անկեղծ ասած նույն կաթողիկոսի հայտարարությունը, կոչը, դիտարկում եմ այդ համատեքստում։ Իհարկե դա վերաբերվում է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահին, որը և քաղաքական իմաստով տեսանելի անձ է և տարբեր նրա նկատմամբ վերաբերմունք կա, եղած իշխանությունների կողմից մասնավորապես խիստ բացասական և եթե չասեմ թեկնամական մոտեցում կա, այդ այնուամենայնիվ կաթողիկոսի կոչը դա գտասրտության և մարդասիրական կոչ էր, որը վերաբերում է տեսանելի քաղաքական կոչ։ Հիմա, ինչպես եթե դուք նշեցիք, կաթողիկոսը չի ասում դատականությունը դադարեցրեք, որ կաթողիկոսը ասում է, որ պետք է գտասիրտ լինել և կոչ անում։ Այս իշխանությունները նաև կընդգրկում, և դա մեր այսօրվա զրույցի սկզբում մենք դրան անդրադարձանք, այդ զգացողության որևէ նշույլ անգամ չի դրսևորվում, Քոչարյանի մասին չի խոսքը ընդհանրապես։ Եզր չկա եղած իշխանության մոտեցումների և գործունեության և գտասրտության և մարդասիրության միջև։ Եզր անգամ չկա։ Եվ սա է, որ խնդրահարույց է։ Սա է, որ մեր մեջ վերելու է նրան ի վերջո, որ մենք չկարողանանք ընդհանրական խնդիրներ։ Եվ հարցակումը, որը եղավ կաթողիկոսի վրա, այսինքն տարբեր բարձրաստիճան և ոչ այդքան բարձրաստիճան եղած իշխանության ներկայացուցիչներ սկսեցին կաթողիկոսին տարբեր բաներում մեղադրել և խորհուրդներ տալ և անգամ վիրավորել, դա նույնպես իմ համար բացարձակ ընդունելի չի։ Ես ինքս հայ հառաքելական եկեղեցու հետևորդ եմ, հավատացել եմ, և կաթողիկոսը ղեկավարում է, այդ կառույցի ղեկավար առաջնորդն է։ Եվ չի կարելի, և իմ կողմից բացարձակ ընդունելի չի, որ որևէ մեկը, որ դեռ շատ անելիքներ ունի, իրեն թույլ է տալիս նմանատիպ վերաբերմունք մեկին նկատմամբ, որը ոչ է անում գտասրտության և մարդասիրության, սա ընդունելի չի։ Արոն Հակոբյան, ուրեմն մեր հայտնի իրավաբաններից Գևորգ Դանելյանը, օրտարադատության նախկին նախարար, այս իշխանությունների ազգանքը դիտարկելով, ընդամենը ասել էր, որ եթե դիմել էր, ասենք, կառավարությանը կամ վարչապետին, ընդամենը պիտի պատասխանեին իրավաբաններին, որ այդ ձեր ասած հարցը ընկնում է դատական համակարգի լիազորությունների տաշտ, կառավարությունը, վարչապետ, ազգային ժողովը որևէ անելիք չունենք, հարգելով ձեզ պարոն Վեհապար, մենք այդ ոչինչ չենք կարողանալ։ Նորմալ տրամաբանական պատասխանը սա պիտի լիներ, բայց գիտե ինչու հենց այդպես, ինչ որ գրող պետական վարչագույն պաշտոնյաները այսպես վիրավորանքով, խոցելով, իրենք ինչ մատնեցի։ Եսեք, այն ինչ որ ասում է Գևորգ Դանելյանը, նա խոսում է որպես պետական այր,
Երրորդ նանելյանին հատուկ է, որպես հետական այր հանդես գալու թունքանիշը։ Ինչ որ արվեց որպես արձագանք պատողիտոքսի կոչին, դա պետականության և պետական այրերի հետ կապ չունեցող բան է, դրսևորում էր։ Դա անձնավորված ատելությամբ, անհանդուրժողականությամբ լի դրսևորումներին։ Եվ տարբեր մարդիկ տարբեր հիմքերից են խոսում, Գևոր Դանելյանը խոսում է որպես պետական պետականամետ անձնավորություն, մարդիկ խոսում են որպես եղած իշխանական թիմի, իշխանական համակարգի ներկայացուցիչներ։ Դա տարբեր մոտեցումներ են, դեռ դրան էլ տարբեր դրսևորումներ եղան եւ տարբեր կարծիքներ։ Իսկ ինչ վերաբերում է դատականությանը, տարօրինակ է, որ հատված առողջություն տա ցանկացածին, այդ թվում Քոչյանի դատը վարող դատավոր կնոջը, բայց այնուամենայնիվ տարօրինակ է, որ եթե դուրը, որը տարածվեր ճշգրիտ է, որ քթի վիրահատության պատճառով Քաստորեն Քոչյանի դատականությունը մի ամսով երկարացվեց եւ որևէ դատականական գործողություն չկա։ Այսինքն, եթե մենք ունենք նման դրսևորումներ, այլ քիչ մասն ենք Պետական պաշտոնյան, իմ կարծիքով հատկապես շատ բարձր պաշտոնյան, պիտի կարողանա իր հույզերը զսպի, կոնկրետ կաթողիկոսի դիմումի հայտարարության պատասխանը պարոն Դանելյանն ասաց, որը պիտի լիներ պետական պաշտոնյանի շատ հանգիստ ստացող փաստեր, իսկ այն, որ չկարողացան զսպել իրենց հույզերը և ցույց դրեցին որոշակի թաքնված կամ կիսաթաքնված նպատակներ, սա իհարկե լավ չի խոսում իշխանությունների մասին։ Ես սա ասում եմ որպես բելուկաբան, անկողնակալ որևէ մեկի շարեջ պաշտպանելով։ Հիմա պարոն Հակոբյան մեր եթերաժանը մոտեցավ ավարտին, ամփոփելով ինչ կարելի ասել, ինչ մտածել։ Հարգելի Արտուր, անդրադառնալ նաև վերջին մտքին, ասեմ հետևյալը։ Մարդիկ, օրինակ Արտյոմ Պետրոնյանը, օրինակ Արա Հակոբյանը եւ օրինակներ այդպես կարելի է շատ թվարկել, մարդիկ, ում համար պետական շահը գերակա է, ովքեր իրականում պետականամետ են, պետք է համախմբեն իրենց հնարավորությունները, իրենց կարողությունները, իրենց ճանկերը, դա կլինեն առանձին մարդիկ, դա կլինեն տարբեր հասարակական կազմակերպություններ, դա կլինեն քաղաքական ուժեր, դա կլինի ով ասես, համախմբեն իրենց հնարավորությունները, որպեսզի կարողանանք միաբանել մեր ժողովրդին։ Եվ մեր ժողովրդի միաբանությանը եւ մեր ժողովրդի հատկանիշներին հատուկ իշխանություն ձևավորել եւ դուրս գալ այս ատելության իրավիճակից, այս ատելության քնջուկից։ Մենք պետք է համատեղ լինենք մեր խնդիրներ, համահայկական խնդիրներ։ Սա է իմ վերջին խոսքը, որ այս հարցման ընթացքում Փարիզ, հրատակերքիր հաղորդման համար, կհանդիպենք առաջիկայում, հեռուստադիտողին հիշեցնեմ, որ վերակառուցաշարը հյուրընկալեց ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահ Փարիզ Հակոբյանին։ Շնորհակալություն հայտնենք նաև լայվ լսելու կայքի տեխնիկական աշխատողներին այս բոլորին պայմաններում, եթերը անխափան թողարկելու համար, ու եթե վերացումներ կան, ներողամիտ եղեք, դա գլխավորապես կապից։ Առայժմ այսքանը, կհանդիպենք վաղ։